Ֆրեդերիկ Սաֆարյանն ընդհանրապես է եղել ոսկրածուտի դոնորների հայկական ռեյեստրի դոնորների ցուցակում։ Նրա տվյալները համապատասխանել են Արիան Քասկեղով տարապող արտասահմանցի մի հիվանդի հետ, եւ այսօր Ֆրեդերիկը ռեյեստրի ցողունային բջիջների հավաքման եւ պահպանման կենտրոնում է, ուր փոխպատվաստման համար իրականացվում է ցողունային բջիջների հավաքման գործողություն։ Ինչպես եք ձեզ դու։ Շատ լավ, նորմալ։ Զգացողությունս մենակենը, որ ես շատ ուրախ եմ, որ կարող եմ որևէ մեծի օգնել օտար մեկին, հենց այդ։ Գործընթացն իրականացվում է գերժամանակակից սարքավորումներով, իսկ դոնորին առողջական խնդիրներ չեն սպառնում։ Արյան միջից հավաքում ենք այն բջիջները, դրանք են բջիջները, որոնք պետք են գալու հիվանդին։ Դոնորի հետ կապված ոչ մի պրոբլեմ չի լինում, ընթացքում հետազոտվում է, հետագայում հետազոտվում է, հսկողության տակ է գտնվում։ Դոնորը հետագայում առողջության հետ կապված ոչ մի խնդիր չի ունենում։ Կենտրոնում էլ գտնվում նաև Միացյալ Նահանգների Glendale Memories հիվանդանոցի պատվիրակությունը, որն արդեն 10 տարի է համագործակցում է ռեյեստրի հետ։ Այցելեցինք մեր կենտրոնը, քանի որ սա մեր մայր կենտրոնն է Հայաստանում, եւ նաեւ ունենք Ամերիկայի Միացյալ Նահանգներում մեր կենտրոնը, եւ այսօր շատ ուրախ եմ, որ մենք ունենք մի հայ մարդ, որը այսօր դոնոր է դառնում, որը մեր համար շատ հպարտալի է։ Մեր նկարահանման ժամանակ կենտրոնում դասընթացներ էին անցնում Միացյալ Նահանգներից բարեգործական առաքելությամբ Հայաստան այցելած սփյուռքահայ պատանիներ։ Շատ ահատարկում, որ սենց բաներ կան, որ մենք մասնակցելը շատ կարևոր է, որ ավելի կապը հզարացնենք Հայաստան եւ Ամերիկա եւ այլ երկրներ։ Մեր մի հատ ծրագրերից մեկը այն է, որ պիտի գանք պրակտիկաների հիվանդանոցում ու եկել ենք, հետաքրքրվում ենք։ Հայաստանում ցողունային բջիջների հավաքման կենտրոնի ստեղծումը իապես հեշտացել է հիվանդների փոխպատվաստման գործընթացը։ Դոնորն այլևս ստիպված չէ ցողունային բջիջների հավաքման համար մեկնել այլ երկիր։ Երևանում են կազմակերպելը անհամեմատ պակասեցել է փոխպատվաստման ծախսերը, նպաստելով արյան մահացու հիվանդությունները տարապողների արդյունավետ բուժմանը։ Կոնկրետ հիմա գործընթաց է գնում, հավաքում են համապատասխան ունեմ բջիջներ, համապատասխան սարքով, որ հետագայում հենց այսօր պետք է փող ներարկվեն հիվանդի, որը որ գտնվում է մեր երկրի սահմաններից դուրս։ Մեր խնդրը կայանում է նրանում, որ ինչքան մարդ մեր 20,000 դոնորից համապատասխանել է հիվանդներին, այդ դրանց թիվը 1,500-ից ավել են։ Բոլորից ցանկանում եմ առաջերտին առողջություն, երկրորդ հերթին դոնորագրվել մեր դոնորների շարքերը։ Հիմնադրամը նպատակ ունի դոնորների հավաքագրում կազմակերպել համայն հայության շրջանում եւ ստեղծել ռեյեստրի համահայկական ցանց, որը կկառավարվի Երևանից, նպաստել Հայաստանում տրանսպլանտոլոգիայի զարգացմանը, ինչպես նաեւ համագործակցել աշխարհում գործող այլ ռեյեստրների հետ։ Նայրա Պողոսյան, Արմեն Սերոփյան, Երկիրն այսօր։